Բարի օր, Օրագիր Նյուզի սիրելի հետևորդներ։ Հայաստանի Հանրապետության տարածքում մարտի 31-ից մինչև ապրիլի 2-ը սպասվում են տեղումներ։ Շիրակի մարզում գիշերը կլինի 3-ից 7, իսկ ցերեկը կլինի 10-ից 13 աստիճան։ Կոտայքում գիշերը կլինի 2-ից 6, իսկ ցերեկը կլինի 9-ից 12 աստիճան։ Գեղարքունիքի մարզում գիշերը կլինի 3-ից 7, իսկ ցերեկը կլինի 9-ից 12 աստիճան։ Լոռիում գիշերը կլինի 8-ից 11, իսկ ցերեկը կլինի 15-ից 18 աստիճան։ Տավուշի մարզում գիշերը կլինի 7-ից 9, իսկ ցերեկը կլինի 14-ից 17 աստիճան։ Արագածոտնի մարզում գիշերը կլինի 2-ից 5, իսկ ցերեկը կլինի 7-ից 11 աստիճան։ Արարատի մարզում գիշերը կլինի 9-ից 12, իսկ ցերեկը կլինի 14-ից 17 աստիճան։ Արմավիրում գիշերը կլինի 9-ից 12, իսկ ցերեկը կլինի 15-ից 18 աստիճան։ Վայոց ձորի մարզում գիշերը կլինի 2-ից 5, իսկ ցերեկը կլինի 9-ից 12 աստիճան։ Սյունիքում գիշերը կլինի 8-ից 11, իսկ ցերեկը կլինի մինչև 23-ից 27 աստիճան։ Դե ինչ, սիրելի հետևորդներ, հաճելի օր ենք մաղթում, մնացեք Օրագիր Նյուզի հետ։